Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Արցախում նոր նշանակումներ են տեղի ունեցել։ Հայկ Խանոմյանը նշանակվել է Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար։ Օնլայն տեսակապով կմիանանք Արցախ և կզրուցենք նախարարի հետ։ Բարև ձեզ, պարոն Խանոմյան։ Բարև ձեզ։ Այսօր այս նախարարության ուսերին է Արցախի հետ պատերազմական այդ բոլոր խնդիրների, շտկումների և վերականգնումների զգալի մի մաս այդ բեռը, որոնք են առաջնահերթությունները։ Առաջնահերթությունը բնականաբար տեղահանված անձանց կացարանով ապահովումն է։ Այս փուլում իրականացնում ենք ժամանակավոր կացարանների հայթայթում և տրամադրում ընտանիքներին և շուտով կսկսենք լայնածավալ շինարարություն տների և բնականաբար ավերված ենթակառուցվածքների վերականգնումը, ճանապարհներ, էլեկտրագծեր, ինտերնետ, կապ, մի խոսքով, բոլոր ոլորտները, որոնք մտնում են ենթակառուցվածքների մեջ, սա հսկայածավալ աշխատանք է, հաշվի առնելով նաև, որ մեր նախարարության ուսերին է նաև բացի սրանից նաև տարբեր ոլորտներ, ինչպես ասենք, ընդերքը, անբնական պաշարները, անտառները, քաղպաշտպանությունը, մի խոսքով բավականին ընդգրկուն ոլորտ է, այս պահին գրեթե կաթվածահար վիճակում է ամբողջ պետական համակարգը, նկատի ունեմ ծանրաբեռնվածությունից կաթվածահար, և փորձում ենք արագ բավարարել մարդկանց ակնկալիքները և մեծ հաջողություններ չունենք, որովհետև բավականին մեծ են հերթերը, հիմա կփորձենք այդ ամեն ինչը կանոնակարգել, հստակեցնել և այնպիսի մեխանիզմներ մշակել, որպեսզի մարդկանց հնարավորինս արագ սպասարկեն և այս շոկային վիճակից արագ դուրս գանք ու անցնենք զարգացման ծրագրերին։ Նախարարությունը հայտարարություններ տարածել, որ կարող են դիմել նաև օնլայն տարբերակով, ու կա հստակ շահառուների, քանի մարդ է դիմել և ինչ առաջնահերթությամբ է, ինչ սկզբունքով է առաջնորդվելու նախարարությունը նրանց խնդիրները լուծելու հարցում։ Առաջին օրն է, այսօր օրվա վերջին կամփոփենք այդ տվյալները օնլայն, բայց վարչակազմ, շրջանային վարչակազմերը, նախարարությունը, տարբեր համայնքներ այդպիսի տվյալներ ունեն։ Ընդհանրացրած խոսքը 4000 ընտանիք, այս պահին ավելի քան 4000 ընտանիք փնտրում է ժամանակավոր կացարան, ավելի քան 20000 մարդու մասին է խոսքը, որ պետք է արագ բավարարվի։ Առաջնահերթությունը տալիս ենք զոհվածների ու վիրավորների ընտանիքներին, առաջնահերթությունը տալիս ենք զինվորականների, զինծառայողների, ընդհանրապես ծառայողների ընտանիքներին, որպեսզի կարողանան արագ տեղավորել իրենց ընտանիքները և անցնել ծառայության, բայց ծավալները բավականին մեծ են, ռեսուրսները այս պահին քիչ են, մի շարք ծրագրեր ենք փորձում անել, այդ թվում նաև վերանորոգումների, տների վերանորոգումների, որպեսզի արագ այս գործընթացը տեղի շարժի։ Արդյոք ենթադրում է համակարգը, նշեցիք, որ կաթվածահար է, կամավորների ներգրավածություն այդ խնդիրներ լուծելու, նաև կաթվածահարության այդ բեռը կիսելու համար։ Քանի որ մենք շրջանային վարչակազմեր ունենք, որոնք կործված տարածքներում են, մեր կործված մեր շրջաններում են, ենթադրենք Հադրութի, Շուշի, Քաշաթաղի, Շահումյանի, իրենց նաև ներուժն ենք օգտագործում տեղերում, թե տեղերում գույքի պահեսները սպասարկելու, թե անձնակազմին ցուցակները ճշտելու, համայնքապետերը մեծամասամբ կան, համայնքային ավականիները կան և տարբեր գործընթացներում համայնքային և վարչական ծառայողները ներգրաված են և բնականաբար կամավորների կարիք էլ կլինի տարբեր ոլորտներում, մենք առաջիկայում տարբեր հայտարարություններով կփորձենք նաև ներգրավել կամավորների։ Այդ թվում նաև Սփյուռքից։ Իհարկե, մենք հատկապես կարիք ունենք մասնագիտական աջակցության, խորհրդատվության, կարիք ունենք տարբեր կոմունիկացիաների, նաև միջազգային դոնորների հետ, ինչպես գիտեք, Արցախում էս պահին գրեթե հումանիտար ամբողջ բեռը Հայաստանի և Ռուսաստանի ուսերին է և նախընտրելի է, ցանկալի է, այդ թվում նաև ռուսական կողմն է դապնդում, որպեսզի միջազգային դերակատարները
ենթադրենք ՄԱԿ-ը, տարբեր երկրների կառավարություններ ակտիվորեն ներգրավեն հումանիտար ծրագրերի մեջ։ Հումանիտար աղետի եզրին է Արցախը, հումանիտար աղետի մեջ է, եւ միայնակ ուժերով դա անհնար է լինելու հաղթահարել։ Դուք հայտարարություն եք տարածել ձեր Facebook-յան էջում, որ այն սադրանքները, որոնք իրականացնում է այս օրերին, վերջին օրերին թուրք-ադրբեջանական կողմը, ոչ այնքան ուղված են հայության դեմ, որքան ռուսական ներկայությանը, եւ նպատակն է հենց Ռուսաստանին դուրս մղել, ռուսական ուժերը դուրս մղել, խաղապահների առաքելությունը տապալել եւ Ռուսաստանին դուրս մղել Հարավային Կովկասից։ Ինչպես են իրականացվում շփումները հրամանատար ղեկավար գեներալ Մուրադովի հետ։ Գեներալ Մուրադովի հետ տեսնում եք, որ ինքը նույնպես բավականին արտակարգ ռեժիմով է զբաղվում, անընդհատ գերիների, դիակների փոխանակման եւ այլ հարցերը արագորեն լուծում, ապահովում է այդ կոմունիկացիան եւ վերջերս Խաչաբերդ հին թաղարարի ուղղությամբ տեղի ունեցած դեպքերից հետո առաջացած խնդիրների լուծումը փաստորեն հաջողվեց, կամ վերջերս 8 քաղաքացու 6 զինվորի եւ 2 քաղաքացու դուրս հանումը գործած տարածքից հաջողվեց անձամբ Մուրադովի ջանքերի շնորհիվ եւ իհարկե Ռուսաստանի նախագահի պայմանավորվածությունների շնորհիվ։ Վերջին օրերին տարածվել էր փաստաթուղթ, որը հրապարակել է նաև Նիկոլ Փաշինյան, որտեղ ներկայացված է 2010 թվականին ընդունված Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքի հավելվածը, դրանով սահմանվում է, որ որոշ համայնքներ սահմանակից են Ադրբեջանին, իսկ դրանք այն տարածքներ են, որոնք այս տարիների ընթացքում գտնվել են Արցախի վերահսկողության տակ։ Իշխանությունը մեղադրում է ընդդիմությանը, որ իրենց ընդունված օրենքով են այսօր այդ սահմանազատման աշխատանքները կատարվում, հնչում են նաև փոխադարձ, հակադարձ մեղադրանք ընդդիմադիր ներկայացուցիչների կողմից, ձեր մեկնաբանությունները այս ամենի վերաբերյալ։ Ես չեմ ուզում մեկնաբանել Երևանում տեղի ունեցողը, որտեղ Երևանում տեղի ունեցողը, ինչ գիտեմ, ինձ համար ցավալ է, խորթ է, եւ ես հայաստանյան էլիտան այդպես էլ չկարողացա հասկանալ Արցախը եւ արցախյան հիմնախնդիրը, եւ չգիտեմ ինչով են զբաղված։ Ես պատկերացնում եմ Վալանս քաղաքը Ֆրանսիայի եւ բսկտված համայնքը ապրիլի 24-ին տարբեր խմբերով գնում է ցեղասպանության զոհերի հուշարձանին այցի, որովհետեւ իր հետ չեն խոսում, իր հետ կռվել են կամ հակադիր ուժեր են։ Եվ հիմա Հայաստան պետությունը, հասարակությունը հայաստանյան վերածվել է նեղ համայնքային կյանքով ապրող մի հանրույթի, որին զուրկ է ազգային նպատակները, պետական նպատակ, ազգային նպատակներ դնելն ու իրականացնելը, եւ ես իրականում մեծ հիասթափություն եմ ապրում հայաստանյան էլիտաներից, թե իշխող, թե ընդդիմադիր, մի խոսքով նույնիսկ չեմ էլ ուզում մեկնաբանել այն, ինչ որ տեղի ունենում Երևանում, որովհետեւ կարծում եմ էլիտաները լուրջ խնդիրներ ունեն Երևանում։ Իսկ այս առումով ինչպես իրավիճակ է տիրում Արցախում, ինչպես հանրության շրջանում տրամադրությունները, ինչպես են վերաբերվում իշխանություն եւ հասարակություն, այդ կապը այս օրերին խզվել է, վերականգնվել է, թե ինչ տրանսֆորմացիաներ է ապրել։ Գիտեք, մեր կուսակցությունը հայտարարել է, որ մեզ համար ներքաղաքական գործընթացները փաստացի ավարտված են, ներքաղաքական պայքարի գործընթացը ավարտված է, այս փուլում դրված է պետական ինստիտուտների ուժեղացման գործընթացը, որպեսզի կարողանանք խնդիրներ լուծել։ Ցավոք սրտի արցախյան հասարակությունը վերջին տարիներին բավականին թուլացվել է ինքնակազմակերպման ներուժը բավականին թույլ է, ինչը ցույց տվեց նաև պատերազմը։ Ասեմ, որ 80-ականների վերջին, 90-ականների սկզբին այդ ինքնակազմակերպման ներուժը հնարավորություն էր տվել հաղթել պատերազմը, այս անգամ այդ ինքնակազմակերպման ներուժի բացակայությունը հնարավորություն չտվեց շատ տեղերում պաշտպանություն կազմակերպել։ Հետևաբար ես այս պարագայում կազմալուծված էին նաև պետական ինստիտուտները,
եւ մեզ համար առաջնային խնդիր ենք դրել պետական ինստիտուտների հզորացման աջակցելը, որպեսզի կարողանանք առկա խնդիրները արագ լուծենք եւ դուրս գանք քաոսից, որը տիրում է բոլոր բնակավարներում, աստիճանաբար բնականոն հունի մեջ մտնել։ Կարծում եմ, որ հնարավորինս արդար կառավարման ապահովումը հնարավորություն է տալու նաև հասարակության զարգացման, հասարակության ուժեղացման մեխանիզմներ ներդնել։ Ձեզ ինչն էր պատճառը Արցախի հանրության այդ ինքնապաշտպանական, ինքնակազմակերպման, ռեսուրսների մոբիլիզացիոն պոտենցիալի թուլացման։ Տարիների վեր վարվող քաղաքականությունը, արդարության զգացման քրոնիկ պակասը, տարբեր հարաբերությունների նյութականացումը, շատ համայնքներում, շատ շրջաններում հասարակության ուղղակի մեջքը կոտրելը, ներուժը կոտրելը տարբեր մեխանիզմներով, ինչպիսիք են ենթադրենք ֆեոդալիզմի մնացուկները, որ կային որոշ շրջաններում։ Շնորհակալություն, պարոն Խանոմյան, շնորհակալություն հարցազրույցի համար, հաջողություն եմ մաղթում ձեր նոր աշխատավայրում, ձեր անելիքները իսկապես հսկայական են եւ խնդիրներն էլ բազմաթիվ են ու մարտահրավերները եւս։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ on-line տեսակապով զրուցում էինք Արցախի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Հայկ Խանոմյանի հետ։ Գլխավոր իրադարձությունների շարունակեք հետեւել առաջին լրատվականի եթերում։